Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության տվյալներով այս տարվա հունիս օգոստոս ամիսներին Թբիլիսիում, Սամեգրելոյում, Շդակարտիում և Կախեթիում հայտնաբերվել է օրենքի խախտմամբ գործող 18 տեղատուն։ Գործակալության տեղեկություններով տեղատնային հիմնարկները չեն ունեցել իրենց գործունեության համար անհրաժեշտ համապատասխան թույլտվություններ, որոնցից առանց տեղատոմսի վաճառել են տարբեր անվանումներով հոգեմետ և հատուկ հսկողության ենթակա դեղեր։ Քնչական գործողությունների արդյունքում արգրավվել է մեծ քանակությամբ հոգեմետ դեղեր, դրանց վաճառքից ստացված գումարը, տեղեկատվություն և փաստաթղթեր պարունակող համակարգչային տեխնիկա։ Այս փուլում քրեական հետապնդում է իրականացվել 33 անձի նկատմամբ։ Հետաքննությունը շարունակվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 152-րդ հոդվածով, որը նախատեսում է ազատազրկում 1-ից 3 տարի ժամկետով։